1994 թվականի աշխարհի գավաթի խմբային փուլում Ամերիկայի Միացյալ Նահանգների հավաքականը ուժեր ներչափում Կոլումբիայի հավաքականի հետ։ Կոլումբիայի հավաքականի ֆուտբոլիստ Անդրես Էսկոբարը դառնում է ինքնագոլի հեղինակ։ Ամերիկացիները հաղթում են 2-1 հաշվով։ Կոլումբիայի հավաքականը չի կարողանում հաղթարել խմբային փուլի արգելքը և վերադառնում է հայրենիք։ Ինքնագոլից օրեր անց Կոլումբիայում երկրպագուն սպանում է Էսկոբարին։ Ամեն անգամ կրակելուց հետո գոռում է. Շնորհակալություն ինքնագոլի համար, շնորհակալություն ինքնագոլի համար։ Մարդասպան երկրպագուն Ումբերտո Մունյոսը դատապարտվում է 43 տարվա ազատազրկման, սակայն 11 տարի անց ազատ է արձակվում լավ պահվածքի համար։